Լրագրողների ու Փաշինյանի հարց ու պատասխանի ժամանակ, այ, ասի Փաշինյանն երևի Փաշովուլը, Փաշովուլը։ Լրագրող Ռիփսիմեն ձայնագրություն ա դնում, որտեղ որ Փաշօղլին, բանա, ասում ա, թուրք-ադրբեջանական հրոսակախմբերը, բան, ոնց ցեղասպանության, բան, ձայնագրությունն ա դրել Ռիփսիմեն։ Փաշօղլին ասում ա, հա ինչ, հա ինչ, ասում ա, չեմ հասկանում, ինչ եք ուզում ասել, չեմ հասկանում։ Փաշօղլի, գիտես կը չես հասկանում, որտեւ որ գնացել էի Ստամբուլ մի քանի տարի առաջ Էրդողանի հետ հանդիպելու։ Մինչև Էրդողանի հետ հանդիպելը քեզի քնցել են, ոնց որ դու քեզ այրուսներին քնցրիք։ Գլխիդ կափարիչը սենց բացել են, սենց են արել։ Թքել են մեջը, փակել են։ Ու տենց գնացել ես, հանդիպել ես Էրդողանի հետ, Էրդողանի գիրքն ես գրկել, բան, օշն, հանդիպել ես, հետո եկել ես Հայաստան։ Դրանից հետո ասենք դա համար չես հասկանում ոչի բան, հասկանում ես։ Այդ դա պատճառով։ Հիմա հասկացա, չես հասկանում։